խաղաղություն եմ թողնում ձեզ, իմ խաղաղությունն եմ տալիս ձեզ, ձեզ չեմ տալիս այնպես, ինչպես աշխարհն է տալիս, ձեր սրտերը թող չխռովվեն և չվախենակ։ Մարդ, ժողովուրդ, երկիր, պետություն, հանրություն, խաղաղ կարող են լինել, եթե հիմքում ունեն գոհունակություն, այսինքն իրենք գոհ են, իրենք բավարարված են։ Եթե դու չունես այդ ներդաշնակությունը, ազգես թե պետություն, մարդես թե հասարակություն, անպայման խռովում է մարդու հոգին, խռովում է երկրի կյանքը, եթե չկա այդ գոհունակությունը։ Դու եթե գոհ ես տիրոջից, ուրեմն ներքին մի խաղաղություն և ազգի կյանքում, և մարդու կյանքում, և հանրության մեջ, և պետության կյանքում անպայման գոյություն է ունենում, լինում է այդ խաղաղությունը։ Հիսուս պատգամեց աշակերտներին որդուն, կմտնեք, խաղաղություն մոխտեք, ասեք խաղաղություն ձեզ։ Հիսուս ինքը ամեն անգամ կտակարանային նկարագրություններում բարևում է ասելով խաղաղություն ձեզ, հրաժեշտ է տալիս ասելով խաղաղություն ձեզ։ Այ խաղաղության իրավիճակը մարդու թերևս ամենաբնական վիճակն է, մարդը կարող է ապրել, երջանիկ լինել, ստեղծագործել, արարել, եթե կա ներքին խաղաղություն։ Բոլոր բախումները մարդ մարդու և հասարակությունների միջև սկսվում են ունենալու, տիրանալու այդ ցանկությունից։ Բոլորը ուզում են գերիշխել, տիրել մյուսին, վերցնել մյուսի ունեցածը, սակայն Աստծու ճանաչող մարդու համար, Աստծու հետ հաղորդակցող մարդու համար արդեն այդ բոլոր նկարտումները աշխարհիկ դառնում են երկրորդական, այդ իսկ պատճառով նա կարողանում է այդ խաղաղությունը հաստատել։ Միմիայն իր հետ հաշտ մարդը կարող է հասարակական որևէ արժեք ներկայացնել, կարող է որպես անհատ կայացած լինել և մտածել ոչ միայն իր արժեհամակարգի, իր մասին, այլ նաև դիմացինի։ Երբ գրում էի պատերազմի մասին, Արցախյան պատերազմի մասին, ես անընդհատ ինքս ինձ վրա ճիք էի թափում, ջանք էի գործադրում, որպեսզի ատելության և պատերազմի կոչի չնչին նշուլիսք չլինի այդ գրքում, և իհարկե ինձ բավարարված ու գոհունակը զգացի, երբ որ հետո թերցողները, մարդիկ, գրականագետները ասեցին, որ չկա բացարձակորեն ատելություն թշնամու նկատմամբ, կա ատելությունը պատերազմի նկատմամբ, ես իսկապես ասենք որևէ առանց այդպես պատգամի, թե խաղաղասիրության կոչի, ես գուցե հասել էի կարևորությանը, որ այս մոլորակի վրա ինչ կա ավելի թան, քան Աստծո ստեղծած ամենամեծ ու իր պատկերով ստեղծած արարած մարդը, որ այս ինչ կամ այն ինչ գաղափարի համար, այս ինչ կամ այն ինչ շահի համար կարող է ուղղակի այդպես թնդանոթի բերան գնալ։ Խաղաղ մարդը ավելի հանդուրժող է միանշանակ, խաղաղ մարդը միանշանակ նույնիսկ կենցաղում տարբերվում է իր ուրեմն քայլերով, իր արարքներով, դառնալով յուրատեսակ ուրեմն մի կշիռ, որը հանդարտեսնում է իրավիճակը։ Աշխարհի խաղաղությունը սկսվում է անհատից։ Լավագույն օրինակը մեզ տալիս է մեր Տերը, Հիսուս Քրիստոս, ասելով, որ պետք է բարությամբ հաղթեք չարին։
իր ապրած կյանքը եթե տեսնեն, կտեսնեք, որտեղ չկար ոչ մի ագրեսիա, ոչտեղ չկար որևէ պատերազմի հրահանգ, որտեղ չկար որևէ ագրեսիվ գործողություն։ Մարդկայնորեն, եթե մտածենք, մեկ անհատ, որը եկավ աշխարհ, ոչ թե զենքով, ոչ թե փիլիսոփայական գեղեցիկ մտքերով, ոչ թե քաղաքական ինչ-որ գործընթացների մեջ մտնելով մարդկանց գրավեց իր կողմը, այլ խաղաղություն քարոզեց։ Սովետական տարիներին այսպիսի մի խոսք կար, հիշում եք, ամեն տեղ այդպես պլակատներ էին փակցված, խաղություն աշխարհին, խաղություն մարդկությանը, խաղություն, խաղություն, և բոլոր ղեկավարները մեծ հզոր ազդու պետության հայտարարում էին, որ իրենց պայքարը հանուն խաղաղության է, բայց անեկդոտիկ մի նախադասություն կար, որ մենք այնպես կպայքարենք հանուն խաղաղության, որ քարը քարին չենք թողնի աշխարհում, այսինքն, եթե մենք խոսում ենք խաղաղասիրության մասին, ապա այս ագրեսիվ խաղաղասիրության մասին չի խոսքը, այլ հայեցողության։ Երբ դու հայում ես Աստծո կամքին ու Աստծո բարեկությանը ու գիտես, որ նա խաղաղություն որոնողի հետ է։ Այսօր բոլորս կարող ենք խոսել Աստվածաշնչի ճշմարտությունների մասին, սակայն այն ճշմարտությունը, որը թե անհատապես և թե հասարակության կյանքում ապրված չէ, այդ ճշմարտությունը ոչնչի պետք չէ։ Այսօր մենք բոլորին էլ կարող ենք խոսեցնել և տեսնել, որ մարդիկ գեղեցիկ մտքեր ունեն խաղաղության, համերաշխության վերաբերյալ, սակայն այդ խաղաղությունը իրականություն չի դարձել, որովհետև այդ մարդկանց մոտ այդ ճշմարտությունը զուտ տեսություն է։ Մի ժամանակ հիշում եմ ներկայացումներից մեկի ժամանակ Վարդան Պետրոսյանն այսպես մի կատակ էր անում, մարդասիրական ռումբեր։ Հա, ես գալիս եմ օգնելու որևէ երկրի ընդդիմության, հա, եւ այլևս ինչ չի տակրում, թե ով խեղվեց, ով սպանվեց, ես ռումբեր եմ նետում եւ ասում եմ, որ ես սանում եմ հանուն խաղաղության։ Ես չգիտեմ, այս տեսակ խաղաղասիրությունից Աստված հեռում պահի եւ այս տեսակ մարդասիրական ռումբերից նույնպես։ Կարևոր է, թե այդ խաղաղություն տվողը ինքը ունի ներքին խաղաղություն։ Այսօր տեսնում ենք, որ աշխարհում իշխողները չունեն այդ խաղաղությունը, որովհետև նրանք ապրում են այս աշխարհի կանոններով։ Խաղաղության աղբյուրը, ինքը խաղաղությունը, դա Աստված է։ Եթե յուրաքանչյուր ոք գիտի Աստծո կամքը և ապրում է Աստծո կամքի համաձայն, արդեն իսկ խաղաղությունը ապահոված է թե մեր անհատական կյանքում և թե մեր հասարակական կյանքում, որովհետև խաղաղությունը նախ պետք է հաստատվի մարդու անձի մեջ։ Ամեն անգամ, երբ որ տեսնում ես, թե ինչքան հեշտ է մոռանալ հարազատիտ քեզ հասցրած վիրավորանք, դու զարմանում ես, թե ինչու հանկարծ բուրըն արձականքեցիր դու, ասենք, եղբորը տան հավասարախշիր խոսքին։ Ի վերջո կտակարանում Հիսուսին տրված հարցին, թե քանի անգամ պիտի ներեմ եղբորս, պատասխանը հստակ է՝ 7 անգամ, 70 և ելի է անգամ 70, այսինքն անվերջ պիտի ներես, որովհետև միայն ներող հանդուրժող մարդն է, որ կարող է լինել օրինակ, միայն ներող հանդուրժող մարդն է, որ կարող է գնահատել ու պահպանել այն արժեքները, որ մենք ստանում ենք ծնվելով։ Երբ դու կապ ունես Աստծո հետ, հաղորդակցվում ես Աստծո հետ, նշանակում է, որ Աստված քեզ տալիս է այդ շնորը, և դու միշտ այդ շնորով ապրելով կարողանում ես այդ խաղաղություն նաև սփրել քո շրջապատում։ Դա կարող է լինել անգամ առանց խոսելու քո ներկայությունը մարդկանց այդ խաղաղությունը փոխանցվի, այսինքն դու դառնում ես այն անոթը, որով Աստված գործում է քո միջոցով խաղաղությունը տարածելու այդ միջավայրում։
Երանի խաղաղարարներին, քանզի նրանք աստծու որդիներ պիտի կոչվեն։